Սերմնաժայթ կումը բարդ բազմակոմպոնենտ պրոցես է, որը տեղի ունենում տղամարդու մոտ սեռական հարաբերության ավարտին։ Սերմնաժայթ կումը սովորաբար տղամարդկանց մոտ ուղեկցվում է օրգազմի զգացողությունով, չնայած հանդիպում են դեպքեր, երբ այս երկու երևույթները միմյանցից առանձնացվում են, այսինքն լինում է սերմնաժայթքում առանց օրգազմի կամ կարա լինի օրգազմ առանց սերմնաժայթքման։ Սա նախաբանն էր, սակայն իմ վիդեոյի նպատակը այլ է։ Ես այսօր խոսելու եմ այն բոլոր իրավիճակների մասին, պատճառներով պայմանավորված, երբ սերմնաժայթքման ժամանակ սերմը արտաքին միջավայր դուրս գալու փոխարեն հետ է լցվում միզապար։ Մեր անատոմիան կառուցված է հետևյալ ձևով, երբ որ պետք է տեղի ունենա սերմնաժայթքում, միզապարկի վզիկը կծկվում է, փակվում է և շագանակագեղձի մկանային տոնուսի ազդեցության տակ սերմը դուրս է գալիս օրգանիզմից։ Ես հիմա ձեզ ցույց կտամ մի փոքրիկ հատված միզապարկի և շագանակագեղձի կառուցվածքի մասին, որպեսզի դուք պատկերացում ունենաք, և այնուհետ շարունակեմ, թե ինչպես է լինում, որ սերմը դուրս գալու փոխարեն հետ է լցվում միզապարկ։ Այս նկարի վրա դուք տեսնում եք միզապարկը և շագանակագեղձը, սա շագանակագեղձն է և սա միզապարկն է։ Ինչպես տեսնում եք, դրանք իրար մոտ են տեղակայված և սերմնաժայթման ժամանակ միզապարկի վզիկը փակվում է և սերմը այստեղով դուրս է գալիս հետ լցվելու փոխարեն։ Եվ կամ որոշ իրավիճակներ և որոշ տեղորայքներ, որոնց հետևանքով սերմը արտաքին աշխարհ դուրս գալու փոխարեն հետ է լցվում միզապարկ։ Ամենահաճախակի հանդիպում է այս երևույթը շաքարային դիաբետի ժամանակ։ Քանի որ շաքարային դիաբետի ժամանակ ախտահարվում են նաև նյարդային վերջույթները, միզապարկի վզիկի հատվածում նյարդային դեգեներատիվ փոփոխությունների հետևանքով չի հասցում վզիկը ժամանակին կծկվել և այդ պարագայում սերմը լցվում է միզապարկ։ Եվ կամ մի տեսակի դեղորայք, որն առաջացնում է այս երևույթը, խոսքը բոլորից շատ քաչ հայտնի օմնիկ, ուրորեկ կամ նմանատիպ պրեպարատներ, որոնք նախատեսված են շագանակագեղձի բարվորակ պրոցեսի ադենոմայի ժամանակ է նշանակվում բարելավելու միզելու ֆունկցիան։ Շատ լավ աշխատում է պրեպարատը, արտակարգ ձևով կարգավորում է միզելու ֆունկցիան, եթե իհարկե հիմնավորված է բժշկի կողմից նշանակված, սակայն կողմնակի երևույթներից համարվում է ռետրոգրադ սերմնաժայթքումը, սերմի լցվելը դեպի միզապարկ։ Նախընտրել է մարդուն նմանատիպ պրեպարատ նշանակելիս անպայման տեղյակ պահել, որովհետև սա հոգեբանական շատ մեծ ստրես է տղամարդու համար, երբ որ ինքը հարաբերություն է ունենում, սակայն չկա։